Սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք 10 կոտորակ 35 ընտրատեղամասում։ Այստեղ հանձնաժողովի նախագահ Սերգեյ Մաթևոսյանի հետ կփորձենք հասկանալ այստեղ ինչ իրավիճակ է տիրում, քանի ընտրողներ են եկել այստեղ եւ ընտրախախտումների դեպքեր արդյոք եղել են այստեղ, թե ոչ։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան։ Բարև ձեզ։ Խնդրեի ներկայացնել այս պահի դրությամբ ինչպիսին է այստեղ իրավիճակը։ Ինչպես տեսնում եք, հոսքը բավականին լավն է։ Ընդհանուր 1819 ընտրող ունենք, որոնցից 440-ը արդեն մոտեցել եւ իրենց ընտրությունը կատարել են։ Ընտրատեղամասը արդյոք պատրաստ է ընտրողներին, քաղաքացիներին սպասարկելու, տեխնիկապես զինված է։ Ընտրատեղամասը ամեն ինչով զինված, տեխնիկապես զինված, պատրաստ է, առավոտյան ժամը 8-ից ընդունում ենք ընտրողներին, առանց խոչընդոտների, առանց խնդիրների բոլորին ընդունել եւ ճանապարհել ենք։ Արդյոք այստեղ կուտակումներ եղել են կամ ընտրախախտման դեպքեր արձանագրվել են։ Ընտրախախտումներ եւ կուտակումներ չեն եղել, չենք արձանագրել։ Մարդկանց հոսքը ինչպիսին է։ Բավական մեծ, բավականին լավ։ Իսկ ինչպես եք ակնկալում հետագայում մարդկանց հոսքը էլ ավելի կմեծանա։ Եթե սենց շարունակենք, ինձ թվում է բավականին մեծ տոկոս կունենանք մասնակցության։ Եղել են այնպիսի քաղաքացիներ, որոնք առաջին անգամ են եկել այստեղ մասնակցելու ընտրություններին։ Իհարկե եղել են քաղաքացիներ, որոնք առաջին անգամ էին ընտրում, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրենք նվերներ են ստանում։ Իսկ դիտորդներ կան այստեղ եւ ինչպիսին է նրանց արձանագրումները այստեղ։ Ունենք դիտորդներ, ինչ որ արձանագրություններ ոնց որ չունենք կազմված։ Վստահված անձինք էլ ունենք, դիտորդներ էլ, տարբեր կուսակցություններից։ Սիրելի հեռուստադիտողներ, այս ժամի համար այսքանը, շարունակեք հետևել Free News հեռուստաընկերությանը, իսկ մենք աշխատում ենք արտահերթ ձևաչափով։